Սիրելիներս, կիսվում եմ ձեզ հետ իմ հերթական գնումներով եւ խնդրում եմ այն կանանց աղջիկներին, որ երբևէ օգտվել են եւ հագնում են մեր զուգագուլպաները, մեր ֆիրմայի, կոմենտում գրեք ու կիսվեք իջուց հետ ձեր կարծիքով։ Ես միշտ աշնան ձմռան այս եղանակներին պարտադիր պատվիրում եմ, չնայած նրան, որ նախորդ տարվանից նույնիսկ 2 տարի առաջվա զուգագուլպաներ կան, որ ոչինչ չեն եղել, շատ բարձր որակ ունեն։ Ուրեմն այս անգամ պատվիրել եմ այս երեքը, ընթացքում միգուցե էլի պատվիրեմ։ Վերցրել եմ բրդյա տակ զուգագուլպա 120 դեն մոխրագույնը, հետո կբացեմ, սենց ավելի մոտիկից ձեզ ցույց կտամ։ Ուրեմն 140 դեն եմ վերցրել սև գույնը եւ 250 դեն միկրոֆիբրից։ Ահա, սա զուգագուլպաների մասով։ Այստեղ ուզում եմ զահան այս հրաշք միջոցը կորեական շարքից, ուրեմն 50 անգամ կարելի է օգտագործել։ Սա ոչ միայն բծահան է, այլ գիտեք նաև ինչպես կարելի է օգտագործել։ Ուրեմն դե բծերի համար պարզ է արդեն, գորգերը լվանալու համար կարելի է օգտագործել, կարելի է օգտագործել խոհանոցում, պլիտաների, կերամիկական, հա, պլիտաների, տերմոսների, թեյի, սուրճի այդ նալյոտները հեռացնելու համար, թեկուզ բաժակների, ափսեների կամ հենց թեյնիկի սրճեփի, կարելի է հատակը լվանալ, հետո կոշտ մակերեսներով, մի խոսքով, ինչքան մակերես կա, կարելի է լվանալ այս փոշիով, լվացքի մեջ կարելի է օգտագործել սպիտակեցման համար։ Մի խոսքով, սիրելիներս, բազմաֆունկցիոնալ, ունիվերսալ բծահան միջոց, որ խորհուրդ կտամ բոլոր մեր սիրելի կանայք ունենան իրենց տանը։ Մեր նորույթ այս ցողաշիթն եմ վերցրել, շարքը մեծ է, այս անգամ վերցրել եմ վարդի բույրովը, պարֆումերացված մեր այս ցողաշիթը, վերցրել եմ refresher-ը, որը միանգամից հարթեցնում է ճմրթած հագուստները, հա, միանգամից հարթեցնում է, կարելի ասել հարթուկ չեմ էլ օգտագործում։ Մշտապես էսպիսի թաց անձեռոցիկ, լաքահանիչ տարբերակը շատ հարմար է ունենալ։ Վերցրել եմ մեր սննդային հավելումներից, ուրեմն նյարդային համակարգի բալանսը, էս ինձ շատ պետք է հիմա, պետք է սկսեմ օգտագործել, եւ դիմակները, դիմակներն էլ նվեր եմ ստացել, անկեղծ ասած, մեկը հակատարիքային է, կնճիռները հարթեցնող եւ առաձգականություն, եւ բնականաբար մեր սիրելի այս գունեղ ամանորյա կատալոգը, որը լի է նորույթներով եւ հետաքրքիր նվերներով։ Այսքանը իմ գնումներից։